մենք տուգանքի ապրանք չենք, ինչու այդ պրակտիկան, որ նրանք ցուսաբերեցին ընտրություններից առաջ, չեր շարունակվեց, երկասին ընդհակառակը, ավելի շատացավ տուգանքների պահանջները, հիշում եք, դիմակների համար, եւ մնացած ամեն ինչի համար, ինչպես էին մարդկանց իրենց ասածով փռում ասֆալտին, տանում տուգանում, եւ ես միտե մասին կուզեմ պատմել, վիրավոր մի զինվոր, վիրավոր մի զինվոր, որը վիրավորվել էր ավտոմատից թշնամու այս պատերազմի ժամանակ, նա ուրեմն արագ արձագանքման խմբից է եղել, երբ որ նրանք կանչել են Վարդենիս, նա այն ժամանակ, երբ որ պետք է ներկայացնեի թուղթ, թե որտեղից ուր ես գնում, եւ նա ներկայացել է, որ ինքը արագ արձագանքման խմբից է, զինվոր է, սերժանտ է, եւ մեկնում է ծառայության, որտեղ արագ արձագանքման խմբին զանգում են, կանչում են, եւ ինքը չի մտածել, որ իրեն էլ հարկավոր է, որ լրացնի ինչ-որ թուղթ, նրան ասել են, հարց չկա դրա ջան, մենք քեզ հարգում ենք, դու զինվոր ես, ստորագրեր ստեղ ու գնա, ստորագրեր գնացել էի ծառայության, այս պատերազմի ժամանակ ծանր վիրավորում է ստացել, թոքը ծակվել էր, մեջքից դուրս է եկել փամփուշտը, եւ նրան որպես պատերազմի մասնակից 92000 դրամ են տվել պետությունը, երբ նա գնացել էր 92000 դրամ ստանալու, պարզվել է, որ հարկադիրը այդ գումարը տարել է, քանի որ այն ժամանակ, որ ինքը ծառայության էր մեկնել այդ ստորագրությունով, ինքը ստորագրել էր 100000-ի տուգան, եւ այս վիրավոր զինվորը ոչ միայն դեր մի բան է, շնորհակալություն, մի բան է, պարտք է մնացել 8000 դրամ, որպեսզի նրա վրայից հանվի այդ տուգանքը, ես այս օրինակը ինչի բերեցի, օրինակը բերեցի, թե ինչպես է այս իշխանությունը նույնիսկ իս զինվորի հանդեպ վերաբերում, եւ դա միակ օրինակը չի, հազարավոր նման օրինակներ կան, պետք է արդյոք ես կոչ եմ անում բոլոր այն զինվորականներին, որոնք առանց պատճառի մեր բարբարով ասած այսպես զինվորականներ մեջ բարեբոյ կամանդիրներին, որոնց 2.5 տարվա մեջ այս պատերազմից առաջ առանց պատճառի հեռացրել են զինված ուժերի, ինչու էին զարմանում ուր էին հրամանատարները պատերազմի ժամանակ, նրանք պետք է գան եւ ասեն ուր են եղել, եւ հարյուրավորներ են այդ հրամանատարները, բարեբոյ կամանդիրները, հիմա մենք ժամանակ ենք տվել գլխավոր դատախազին, ես համոզված եմ, շատերը ասում են աշխատանքային օր չի, հիմա եթե ինձ ձերբակալելու կամ այս ընկերոջը ձերբակալելու պատճառ լինի, ինքը անմիջապես կգա գործի, չէ, մենք էլ ասում ենք, որ մենք պահանջում ենք Նիկոլ Փաշինյանի ձերբակալությունը, երբ թղթերը վաղուց իրեն հանձնված են, ասեցին, որ այստեղ է պարոն Ղազինյանը, ես ճիշտ եմ, այստեղ է պարոն Ղազինյանը, պարոն Ղազինյանը հիմնավոր ներկայացրել է այն փաստաթղթերը, որի հիման վրա պետք է վաղուց արդեն քրեական գործ հարուցված լինեն եւ ձերբակալվեն, բայց կասկածով կա, որ այսօր մենք բռնապետության մեջ ենք, եւս մի բան, մարդիկ կան այստեղ, որ ասում են, որ դուք ասել եք ելույթներ չենք ունենալու, եւ հիմա քանի որ ժամանակ կա, սպասում ենք դատախազին, հուսով ենք, որ նա կգա պատասխան տալու, եթե չգա պատասխանալու, ուրեմն մենք պատասխանատվություններ նաև իրան ձերբակալելու, քաղաքացիական ձերբակալություն իրականացնելու, որտեղ նա հրաժարվում է կատարել ժողովրդի, թեկուզ հենց այսքան ժողովրդի պահանջը, հիմա ասեցին տաներ կային այստեղ, որ ասում էին, ինչու, եթե դուք խոսում եք, թույլ չեք տալիս, որ այստեղ մենք էլ խոսենք, քանի որ ժամանակ կա, սպասում ենք այն քաղաքացիները, որ իրոք ունեն, շատ կարճ մենակընտրում են, որպեսզի կարողանան մարդիկ խոսալ, եթե կան ինչ-որ առաջարկներ, մենք ասեցինք, որ մենք կազմակերպել ենք այո հայ ավակը, բայց դա չի նշանակում, որ մենք ձեզ պետք է թելադրենք անպայման մեր կարծիքը միայն, եթե դրա համար ազատ է, այստեղ չկա կուսակցական այն սկզբունքը, որ մենք պետք է խոսանք, մնացած իրավունք չունեն, բոլորն էլ իրավունք ունեն խոսելու, բոլորն էլ որպես Հայաստանի քաղաքացի իրավունք ունեն իրենց կարծիքը հայտնելու, եւ եթե կան նմանները, խնդրում եմ, հարթակը ազատ է, եկեք ասեք, միայն խնդրում եմ կարճ, որպեսզի չստացվի, որ մի հոգի, օրինակ ես հիմա երկար խոսացի, դա արդեն ճիշտ չի, բարձացեք, խնդրեմ, ով է հաջորդը, հերթով բարձացեք, եկեք այստեղ ասեք ձեր կարծիքը, նաեւ այստեղ ասում եմ, որ դիմենք կտրուկ գործողությունների, խնդրեմ, հարթակը ազատ է, առաջարկենք կտրուկ գործողություններ, որը որ մենք միգուցե չենք տեսնում, կամ մենք սխալ ենք տեսնում, այստեղ կանգնած են տղաներ, ես տեսնում եմ, որ պատրաստ են ցանկացած գործողության,
Այսօր ես կարդացի նաև այն օրենքները, որը մեզ թույլ է տալիս դիմել ինքնապաշտպանության եւ ցանկացած գործողություն, եթե այսպես մեր իշխանությունները այսպես կոչված, ես իրանց իշխանություն չեմ համարում, բայց ովքեր որ զբաղեցնում են հրաթորները, այլ այսպես անտարբերության են մայթում, թեկուզ այսքան, ես չգիտեմ քանակը, թեկուզ այս ժողովրդին, ապա նրանք արդեն իսկ օրենքից դուրս են. Խնդրեմ, համեցեք, ով է ուզում առաջնորդ? Իր ընտանիքի, իր ընկերների, իր հարևանների հետ, եւ այսօր չարեկթարը մեն է. Աշոտ! Միչև ձայնը Աշոտին փոխանցելը հայրենակիցներ, մենք հիմա ստեղ միտինգ չենք անում, դրա համար ելույթ ունեցողներին խնդրում ենք, եթե կան առաջարկություններ, ներկա մոտ ապագայի գործողությունների հետ կապված օգնելու, որպեսզի կայանա այն, ինչի համար մենք այսօր հավաքվել ենք, միայն այդ կարգի ելույթներ, որովհետև կրկնում եմ, բոլորը գիտեն ինչ է կատարվել, բոլորը գիտեն ով է այսօրվա երկրի ղեկավարը, եւ որևէցը մեկին մենք այսօր նորություն չենք ասել. Ոսկե փոխանցում եմ Աշոտին մի անգամ եւս ծափարում ենք մարդու, որը կանգնեց ասեց ես իմ հողնա, մի մետր, մի քայլ, չունեմ այդ գնալու եւ շամուն ազդելու. Ասիմով! Ես քաղաքականությունից մի քիչ հեռու եմ արդեն, բայց կտրուկ եմ։ Ես այսօր Ղարաբաղից եկել եմ ձեզ նայել եմ ժողովուրդ։ Իրոք ես արդեն ճշմարում եմ, որ Նիկոլի Հրամանը չեմ արել, տարածքները չեմ տվել։ Մենք 46% լարացին քել վաճարի տարածքը պայենք, չտանք ու միջև այսօր իրանց հրամանը չենք անում, դիրքերից չենք իջնում, ու ես մարդիկ նստեղ նստած եմ։ 46 հոգի պայել ենք դադիվանքից գլխից սկսած մինչև Չարեկտար Գետավան, ու չենք ենթարկվում ես մարդկանց հրամաններին, որովհետև դա իմ օջախն է։ Ես այսօր իմ օջախի դիրքերը թողել եմ, եկել եմ ձեզ, որ ասեմ, օգնեք մեզ մինչև վերջ մնալու, եթե այսպես պասիվ մնալու եք, սրանք գնալու են ընտրությունների էլ, վարտենիսնել են տալու, վաղը մարդունիել են տալու, ես ուզում եմ ասեմ, ես հիմա կոչ եմ անում բոլոր իմ մարտական ընկերներին, Օմարից սկսած մինչև Եղնիկներ, բոլորը միանան մեզ, ոնց նայում եմ մեր ժողովուրդ, մենակ մակարոնի ուտելու մասին ա մտածում։ Ինչ ենք մտածում ժողովուրդ, այսօր իմ նման տղաները Օմարյան լեռնաշղթայում 42 աստիճան սառնամանիքի մեջ կանգնած ձեզ են պահում։ Ինչ ենք փոխանցում մենք մեր երեխաներին, գործրած տարածքներ, ավիրված բանակ, կաշառակերություն չկա, զինվորը առանց կոշիկի է, հասկանում եք դուք։ Ուղղակի ես ասում եմ ժողովուրդ, խնդրում եմ, ես ինքս առողջականս լավ չի ներում, չեմ կարող ձեր հետ քայլել, այսքանը քայլեցի, ես գնում եմ, բայց նորից ասում եմ, սա լինելու է շարունակական, իմ նման տղաները ողջունում են ձեզ, ոնց նայում եք, այսօր այս մարդիկ են ստեղ, այս ազգի համար մտածում, բերեք, համախմբեք այս դասալիքներին, բանակի օր են անում, կառավարության 90%-ը բանակից փախած, հասկանում եք ինչ եք անում, ուղղակի խնդրում եմ, միացեք, սա շարունակական է լինելու, ես կուսակցական չեմ, իմ կուսակցությունը իմ ձեռքի զենքն է, դա է իմ կասակությունը, 90-ից սկսած ես 30 տարի պայքարում եմ ընդեղ, իմ տունը այսօր Թուրքից 30 մետր հեռու է, իմ աղջիկ երեխան 7 տարեկան տենում ամեն օր Թուրքում, մտածեք, այս կառավարությունը մնաց, վաղը հարևանը տա Թուրքը դրոշը կպելու, պատես չեք կարալու կիսեք սրանց հետ, մտածեք ժողովուրդ, ուղղակի խնդրում եմ, ոչ եմ անում, սա լինելու է շարունակական, մինչև սրանք չգնան, ես էլ դիրքեր չեմ բարձրանալու, ողջունում եմ բոլորին, նորից ու նորից ժողովուրդ, համախմբեք, մի վախեցեք,
Data Hazutun, Anuma Iran Susa,
տարածը կառավարություն կառավարության հանեք կառավարություն կառավարություն բոլորը դարձել են հոգեկանի խամաչիկը կառավարություն որ առաջնորդեն մեզ որովհետև մենք չենք եկել այստեղ ոչ արուն թափելու ոչ էլ բռնություն իրարելու կառավարությունը գրավել են թշնամիները եւ մենք գալիս ենք ազատագրելու կառավարության շենքը թշնամիներից եւ հրավիրում ենք բոլոր նրանց ովքեր պատրաստ են ստանձնել այս երկրի կառավարությունը եթե իրոք դուք ունեք այդ քաղաքը ասում մենք էստեղ իշխանություն զարդելու մտադրություն ինքներս չունենք բայց մենք կարող ենք ազատագրել այդ շենքը եւ դուք պարտավոր եք գալ եւ ստանձնել կառավարումը ժամանակավոր շարժվեցին դեպի այդ Nasıl? Hayır.